Մենք գտնվում ենք Վայոց ձորում եւ ունենք հրաշալի անակնկալ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ռիմայի ծննդյան օրն է։ Ռիման ուրա, Ռիմա։ Քեռիների կողմից չեմ ասի հələ որ, մի բան հաստատ գիտեմ, որ պետք է, ուզում եմ մի քիչ գաղտնի մնա։ Ուրախացնենք նրան, գնանք ու նվիրենք։ Քեզ շատ-շատ սիրում են։ Բա ով կգա ծաղիկ նվիրի մեր Ռիմային։ Պակա։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Բարի բարեկամներ, հարգանքներս, մենք գտնվում ենք Վայոց ձորում եւ ունենք հրաշալի անակնկալ քեռիների կողմից շատ սիրելի Ռիմային։ Ռիմայի ծննդյան օրն է, հարազատներով հավաքվել են եւ այսօր նշում են նրա ծննդյան օրը։ Չգիտեմ որ ամյակն է, անկեղծ չգիտեմ, բայց մի բան հաստատ գիտեմ, որ պետք է ուրախացնենք նրան, գնանք ու նվիրենք քեռիների կողմից։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Հարգանքներս բոլորիդ, ծափերն ուր են, Ռիման ուրա, Ռիմա, Ռիմա, Ռիմա։ Ուրա, Ռիմա ջան, դե ուր ես գալի, գնանք քո սիրուն լանջունը, իսկան տանջվել, չարչարվել, սարքել են։ Մի հատ կարանք, չէ, ծափեր տանք Ռիմայի համար, բարձր ու գեղեցիկ։ Ռիմա ջան, դու ունես։ Ընդ տարբերակներ կան, ում կողմից եմ ես եկել, հուշեք, հուշումներ են պետք այդ կողմերից։ Չեմ ասի հələ որ, ուզում եմ մի քիչ գաղտնի մնա։ Հə։ Բարձր, բարձր։ Հələ Ռիման, Ռիման հենց նոր, ճիշտ ասաց առաջինը հենց։ Քեռիների ընտանիքների կողմից քեզ շատ-շատ սիրում են, ուրախացել են, լիքը սեր են ուղարկել։ Տենում ես։ Հա, տենում ես, հա։ Դե, էս քեզ, բայց քեռիներ երկուսն էլ այստեղ չեն, չէ՞։ Կարող է երեք քեռի ունենաս, մեկը այստեղ ելնի, չէ՞։ Բա ով կգա ծաղիկ նվիրի մեր Ռիմային։ Հələ մեկն ու մեկը գալիս է, խիզախ մի անձնավորություն, հա, եկավ, գալիս է, տես։ Վարդան, դու։ Ո՞վ է, ի՞նչն է, աղբերը։ Աղբերը, աղբերա, քեռի լինի, թե հենց աղբերա, դե քեռիների կողմից մը ջիջարով։ Ուր ես գնում, սպասի, թող ինքը գան դե։ Մը ջիջարով էլի ծափեր կտակ, չէ՞։ Կերկի բարեկամս, էս էլ մի հատ սենց անենք, էլի, որ սիրուն էլի։ Շնորհավոր Ռիմա ջան, քեզ լավ օր, բարձր տրամադրություն, նկարվի ինչքան կուզես, դուք էլ ծափ տվեք ինչքան կուզեք։ Չէ, ես գնում եմ Էջմիածին։ Պակա։ Շատ լավ էր ամեն ինչ։ Այդ գմփիկը Վարդան պայտակ համը հանում է, պետք է հիշացնես, որ ես իրան թափահարեմ, որ միջի ամբողջ պարունակություն դուրս գա։ Կհիշեցնես ինձ հաջորդ անգամ, Վարդան։ Конечно, конечно, конечно։ Չես հիշեցնում, միշտ տենց ալնում, որ հիշեցնես, այդպես չի լինի։ Հիշենք, հիշիր ու պահանջիր, որ գմփիկը թափ տամ։ Ընկերներ, ասեմ ձեզ, որ ես իմ ամբողջ ապրած կյանքի ընթացքում լայքի մեռած չեմ եղել, բայց ասում եմ լայքեք, բաժանորդագրվեք, տարածեք, թող այս ալիքը էլ ավելի հզոր լինի ու առաջ գնա։ Առաջ են գնում։ Զգում ես, առաջ են գնում։ Այստից է ձախ են գնում, բայց այն ավտոն պետք է զիջենք նոր աղբեր, այս ավտոն արագ է գալի, շատ այն մեկն էլ արագ գալի։ Այ քեզ բան։ Այ քեզ բան։ Այ քեզ արագ ընթաց մեքենաներ։ Ես վախենում եմ արագ քշող մեքենաներից, որ տենում եմ, չէ՞։ Վախենում եմ։ Վախն է պատում հոգիս ու ես բան եմ անում, էլի, ոնց որ ասես վստահ չեմ քշում, էլի, կարող եմ, չէ, վստահ քշել, բայց ես վստահ ուղղակի չեմ քշում։ Բարև ձեզ, խչոս, ինչպես եք։ Ամեն ինչ շատ լավ է Վայոց ձորում։ Այդքան էլ ճիշտ, գնացինք առաջ դեպի Արարատի մարզ, գյուղ, Զանգակա, տուն։